Սիրելի հեռուստադիտողներ, զրուցակիցս բանաստեղծ հրապարակախոս Հուսիկ Արան է։ Բարի երեկո Հուսիկ, շնորհակալ եմ, որ տաղավարում եք։ Գլխավոր շտաբի հայտարարությունից հետո ուստեղության հանրային սպասում ձևավորվեց, որ հիմա ինչ-որ փոփոխություն կարող է այնուամենայնիվ լինել այս հետ պատերազմյան քաղաքական ճգնաժամի պարագայում, բայց տեսանք, որ երկար լարված օրերին հաջորդեց այն, ինչ ունենք հիմա ուստեղության, այսինքն արդյունքը կարող են գնահատել երևի զրոյական։ Ինչու՞։ Ցանկացած երկրում, ցանկացած իրավիճակում, եթե Գենշտաբը վճռականությունը դրսևորում, այսպես ասած կանգնում է ոտքի, իրավիճակը իր ձեռքն է վերցնում, ժողովրդական լեզվով ասած իր դեմ խաղ չկա, եւ արդեն պարզ էր, որ ելքը վճռված է, եւ այս իշխանությունն է արագ հեռանալու, եւ երկրում որոշակի կարգու կանոն հաստատվելու է ու գնալու են նոր ընտրություններ, կամ այսինքն այս վիճակից մենք ազիվ ելք ենք տեսնում դուրս գալու, բայց տեսանք իրադարձությունները այլ կերպ ընթացան։ Գենշտաբը իր հայտարարության մեջ հայտարարեց, վերահաստատեց, բայց ընդամենը այդքանը, որը վճռականություն չդրսևորեց։ Բայց դա, այդ ձեր ասած ընդամենը այդքանը, գնահատվեց որպես ռազմական հեղաշրջման փորձ։ Դա ցավալիորեն այդպես, բայց ոչ աշխարհի կողմից այդպես չընկալվեց, որովհետև իսկապես փորձ չկար, քան որ հեղաշրջման փորձ ասածը ինքը արդեն կայանում է, նոր են ասում հեղաշրջում եղավ կամ ձախողվեց, բայց այդպիսի քայլ չկատարել Գենշտաբը, ոչ զորքի հանել, ոչ զինվոր, ոչ տանկեր Երևանում, ուղղակի իր դիրքորոշումն է։ Այ եթե այդպիսի քայլ չի արել Գենշտաբը, եւ իրոք չի արել, բոլորս ոչ մեկս չենք տեսել զորք կամ բանակ հա փողոցներում, այդ դեպքում հանգուցալուծումը պարզ հայտարարությամբ հնարավոր է, ձեր զուտ փորձառությունը, հոտառությունը ինչ է հուշում, այսինքն ինչ պետք է աներ իշխանությունը զուտ միայն այն մտքից, որ ահա բանակը արդեն պահանջում է իր հրաժարականը, հավաքել իրերը։ Գիտեք, բնականաբար այդպես պետք է լիներ, որոշակի բարոյականություն ունեցող իշխանություն, որոշակի պատկառանք ունեցող, պետք է ուղղակի հեռանար, վայր դներ իր լիազորությունները առանց որևէ մեկբարտյան երկմտելու, բայց ինչպես տեսնում ենք, մեր այսօրվա իշխանությունը սկսած նոյեմբերի 9-10-ից մինչ այսօր, գիտեք, աննախադեպ կերպով են պահանջել հրաժարականը, երկու կաթողիկոսները, նախագահը, գիտությունների ակադեմիան, պետական համալսան, մեկ առ մեկ չթվարկեմ, անհատներ եւ այլ, չու վերջ, չու վերջ։ Որովհետեւ շատ փորձագետներ կարծում են, գուցե դուք էլ համաձայնեք, որ այդ բոլոր ուժերը, որոնք պահանջել են հրաժարականը գործող իշխանության, փողոցային պայքար մղող չեն, կոպիտ ասած, հա, փողոցի պայքարի մարդիկ չեն, եւ Նիկոլ Փաշինյանը, որ իշխանության է եկել փողոցային ճնշմամբ, երևի միայն այդպես կհեռանա, փորձը ցույց տվեց, որ մարտի 1-ին նայելի հավաքեց իր աջակիցներին, շրջապատվեց նրանցով եւ նորից հղում արեց իր բացարձակ լեգիտիմությունը։ Եթե աշխարհը նախ չընդունեց այդ փողոցային պայքարը, եթե հիշում եմ 18 թվականին, բայց մի կերպ համակերպեցին եւ այլն, եւ այսօր էլ փորձում են ոչ այնքան փողոցային պայքարով։ Մենք հիշենք 1998 թվականին, երբ ինչ որ խնդիր կար, Լևոն Տեր-Պետրոսյանը հեռացավ, քանի որ զինվորականությունը Վազգեն Սարգսյանի, այսպես ասած, գլխավորությամբ պահանջեց նրա հեռացումը։ Մարդը պատկառանքով իր լիազորությունները վայր դրեց եւ գնաց։ Սա մենք չտեսանք այսօր, եւ մենք չենք տեսել, եթե անգամ ոստիկանությունը պահանջի, ԱԱՍ-ն պահանջի, Նիկոլ Փաշինյանը եւ իր թիմը չեն ուղակի չեն գնում եւ վերջ։ Ես չեմ հասկանում սա ինչ է։ Եկաք, արեցիք լավ վատ, ինչ իրավիճակ ստեղծեցիք, բայց հիմա հասկացեք, ձեր գնալու ժամանակն է, վաղուց, ամիսներ առաջ։ Դուրս գանք փողոց, ժողովրդի 90%-ը դա է ուզում։ Ես չեմ ասում 100%-ը, բայց 90-80%-ից ավելին։ Մեկ առ մեկ հարցնենք, մարդկանց մոտենանք եւ հարցնենք։ Այ նաեւ սրա մասին հիշատակում կար մեր ռեպորտաժում, որ դժգոհություն այո կա, բայց հանրային պորտկման դա չի վերածվում։ Գուցե հետ պատերազմյան ստրեսն է պատճառը, չգիտենք, բայց հրապարակները չեն լցվում այն ուժով, թափով, չգիտեմ, իրենց բառով ասած դուխով, որով 2018-ին։ Գուցե սա է պատճառը։ Բազմաթիվ այստեղ գործոններ կան։ Նախ մեր ժողովուրդը, այսպես ասած, շոկի մեջ է։ Մենք դեռ մեր տղաների աճումներն ենք
փնտրում եւ մի մասում գտնելուց ուրախանում ենք։ Դեռ այդ այրոնը չի չորացել։ Հետո ժողովուրդը պուլտով մեքենա չէ, որ պուլտը ցանկացած պահին սեղմես, դուրս գա հրապարակ ու փողոց փակի։ Միշտ այդպես չի լինում, բայց դա դեռ չի նշանակում, որ ժողովրդի մեջ դժգոհություն չկա։ Ուղղակի մենք ամեն ինչ սիրում ենք ժողովրդի վրա բարդել, ժողովրդի վրա լցնել, թե 18 թվական այո ժողովրդն ուզես, որ Նիկոլը չի ասել, ես գալիս եմ Արցախը հանձնեմ, ռուսների հետ հարաբերությունները փչացնեմ, պարսիկների հետ վատարացնեմ, Չինաստան եւ այլն կամ սկսեմ մեր այն հենասյուները, որ պահում են մեր ինքնությունը խարխլեմ։ Եթե այդքանը ասեր եւ ժողովրդը գնար ընտրեր, կասեն դա ժողովրդի ընտրությունն է։ Ժողովրդն ուզես լավ բան անել, բայց ընթացքը տեսանք ինչի մենք հանդիպեցինք։ Հիմա էլ ժողովրդը չգիտի, ախր 2 տարի առաջ եղավ, ինչ որ բան փոխեց։ Հիմա նաև այդ ծաներ ընկճախտի մեջ է։ Ժողովրդին էլ չենք կարող մեղադրել։ Դուրս գա ամեն րոպե փակի, բացի, չգիտեմ, բայց կհանրային մեզ դժգոհություն։ Այսօր քայլեր են ակնկալում այսօրվա փողոցային պայքար մղող ընդդիմությունից։ Ասում են, ինչու վճռական քայլեր չի կանում։ Տպավորություն է, որ ընդդիմությունը շատ այդպես պատասխանատու ընդդիմություն է, որ զգուշանում է ժողովրդին բախումների գուցե տանելուց կամ ցցումներ առաջացնելուց, եւ մյուս կողմում իշխանությունն է, որը շատ փորձագետների կարմիր գծեր չի ճանաչում։ Այս իրավիճակը ուր կարող է տանել։ Մի կողմից կուտակվող հանրային դժգոհություն, մյուս կողմից այս երկու բևեռները հակադիր։ Տեսեք, իշխանությունը ցանկացած հայտարարություն կարողանում է անել, Նիկոլ Փաշինյանը, եւ ոչ ոք չի ասում բռնության կոչ է քրեական գործ հարուցել եւ այլն, անպատիժ ու այսպես ասած լռությամբ անցնում է։ Ես չի ասի հասարակության կողմից նաեւ լռությամբ անցնում, որտեղ մարդիկ իրենց մեջ մտածում խոսում են այդ մասին, եւ այո, փորձում է այնպիսի անօրինական քայլեր չանել, եւ դրսից չի ասեն, չգիտեմ, հեղաշրջում է կամ համանդրությանը հակասող, նաեւ Գենշտաբը դրանից զգուշացավ, բայց դե Գենշտաբն էլ միտեղ ընկրկեց, որը ճիշտ չէր։ Եթե հրաժարականը պահանջել էին գրեթե բոլորը, Նիկոլ Փաշինյանը գնում է Գենշտաբ, ինչու եք ընդունում, դուք նրա հրաժարականը պահանջել եք, մի ընդունեք, և որ իր տեխնացիին բերի ձեզ ներկայացնի, այստեղ ընկրկեցին։ Ես չեմ ասում զորքը հանեին կամ քաղաքացիական պատասխան չանի, մենք գիտենք մի կաթիլարիոնը մեզ համար ինչքան թանկ է, բայց այսպիսի ընկրկումներ կա, եւ այդպիսի ընկրկումներ կա նաեւ ընդդիմության քայլերում։ Ես չեմ ասում վճռականություն ցուցաբերանելի ջարդ կամ բախումներ լինեն, բայց ժողովրդը իսկապես որոշակի քայլեր է սպասում, բոլորն էլ շտապում են, ծրտին հավես չունեն, օրերով, ամիսներով գան կանգնեն, չգիտեմ, եթե ինչ-որ բան չի լուծվում, բայց մենք տեսնում ենք որևէ կերպ սայլը տեղից չի շարժվում։ Ուղղակի այս իշխանությունը համառորեն, թույլ տվեք մի բառ օգտագործեմ, աներեսաբար նստել է եւ չի հեռանում, ինչ ուզում ես արա, չեմ գնում եւ վերջ։ Բայց ինչ անել ես դեմ։ Այս դեպքում ուղղակի միակ ելքը ես տեսնում եմ այնուամենայնիվ դարձյալ վարչապետի հրաժարականն է, խորհրդարանի ցրելն է, եւ օր առաջ արտահերտ ընտրությունների գնալը։ Ճիշտ է, այս վիճակում ծանր է հոգեբանական, բայց մենք ավելի ծանր փաստի առաջ ենք կանգնած, երկրի կործանման առջև ենք կանգնած։ Մենք կորցրել ենք Արցախը, կորցրել ենք Սյունիքի անվտանգ ապահով դիրքերը, եւ ջեղարքունքում ենք կորցրել դիրքեր, հիմա տաուշում է, ինչ որ բաներ, խմորումներ գնում, մենք այսպես քայլ առ քայլ կորցնելու ենք Հայաստանը, մենք իսկապես կործանման եզրին ենք անգնած ցավալիորեն, պետք է ուժ գտնենք մեր մեջ, այդ վիճակից դուրս գանք։ Հավատացեք ժողովուրդ, եթե դուրս եկանք այս վիճակից, մենք ավելի առաջ ենք գնալու, եւ ես տեսնում եմ այդ շուտապույտ արագ ընտրությունները, ես Վազգեն Մանկյանին շատ բարձր եմ գնահատում եւ իր ինտելեկտը 88 թվականից դիտեմ, եւ տեսնում եմ, բայց այսօր մի մարդու, մի ուժեղ անհատականության, որ կարող է գալ եւ մեզ գոնես հայրենությունը կասեցնել, այս վիճակը ոչ միայն կկանգնեցնի, այլեւ մենք քայլ առ քայլ առաջ կգնանք։ Այդ ուժեղ անհատականության ես տեսնում Ռոբերտ Քոչարյանին։ Ես միշտ եւ գրել եմ իմ հրապարակ խոսումներում եւ ասել եմ, մենք լիդեր ենք, առաջնորդ ենք փնտրում, ուժեղ առաջնորդին թողած։ Կարող է միակ մարդը, որ այսօր արագ գալ իշխանության, որքան հնարավոր է շուտ բերել եւ այս վիճակին վերջ դնի, ես վստահ եմ Ռոբերտ Քոչարյանն է, եւ օր առաջ սպասում եմ, որովհետեւ այս իրավիճակում
Մենք այլևս չենք կարող ընկրկել, մենք մեղք ենք ուղղակի։ Շատերը խոսում են նաև նոր ուժի ստեղծման հնարավորության մասին։ Թե կարծում եք, որ դա երկարաժամկետ։ Թող ստեղծվի, բայց որը նոր ուժը մի ժամում չի ստեղծում, կես ժամում չի ստեղծում։ Մեզ համար այսօր մի ժամը շատ կարևոր է։ Բայց քոչարանն ունի և փորձը, և ճգնաժամային իրավիճակներից Արցախն հանել, Հայաստանն հանել, և ունի պատերազմական փորձը, և ուժեղանատականությունը, վճռական է։ Եթե նստած լինի սենյակում, Ալիև Ռիշչյանի դուրը բացի ներս մեկի բանակցությունների։ Եվ երբեք այդպես չի հոխորտա։ Մենք հիշենք պատերազմից հետո ասում էր, ես հաղթել եմ Ռոբերտ Քոչարյանին, ես հաղթել եմ Սերժ Սարգսյանին։ Նրանք մինչև հիմա այդ մարդկանցից վախ ունեն։ Եվ մեր վախ ունեն մեր հերոսներից, որոնց մենք ամեն օր առայսօր դատարանում ենք։ Եվ վախ ունեն ռևանշից։ Այո, մեզ ուղղակի ուժեղ անհատականություն է այսօր, պետք խելացի զուսպ, որ կարողանա այս վիճակից մեզ դուրս բերել։ Անկախ նրանից մենք մեր մերձավորին սիրենք, կսիրենք թե չենք սիրի, դա մի կողմ, մենք պետք է վստահենք անհատականությանը, ուղղակի վստահենք և կարողանանք գնալ առաջ, որտև ես հորատեսական չի, ես տեսնում եմ օր-օրի մեր երկրի, չգիտեմ, դեպի կործանում գնալը ցավալի օր է։ Շնորհակալ եմ, որ ընդունեցիք մեր հրավերը, սիրելի հեռուստադիտողներ, Հայրուրգ Կիրակիի տաղավարում իմ զրուցակիցներ, բանաստեղծ հրապարակախոս Հուսիկ Արամ։